Ժառանգություն կուսակցության անդամներն այսօր էլ չորոշեցին, որ ուժի հետ կգնան ընտրությունների։ Խորհրդի 3 ժամ տևած նիստից հետո պատգամավոր Զարուհի Փոստանջանը մանրամասներից չխոսեց։ Որոշում դեռ չունենք, Արմենը պատասխանի բոլոր հարցերին։ Մեկ բան հստակ է, ժառանգությունը կմասնակցի ընտրություններին ոչ միայնակ։ Քվեարկություն եղել է եւ խորհրդը որոշել է, որ դաշինքով ենք մասնակցելու։ Այսօրվանից պաշտոնապես կսկսվեն բանակցություններ ելք դաշինքի եւ Սեյրան Օհանյանի ու Վարդան Օսկանյանի հետ։ Հայտնի են այդ ուժերի հետ պաշտոնական բանակցողները։ Ես Հովսեփ Խուրշուդյան, Ստեփան Ասանջալալյանը, Ռաֆիկ Հակոբյանը, Մամիկոնս Սարգսյան։ Իսկ արդյոք Զարուհի Փոստանջանը կմասնակցի ընտրարշավին։ Ժառանգության միակ պատգամավորը միայնակ մասնակցելու կողմնակից էր։ Քանի որ այդ հարցը չեն քննարկել, այդ հարցի հասցեատերը միանշանակ ես չեմ ըլտիքին Փոստանջան։ Ծառուկյան դաշինքի հետ շփումներն այս պահին դադարեցված են։ Այդ դաշինքի հետ կապված պաշտոնական այլևս որևէ հարաբերություն չկա։ Ինչ արդյունքներ տվեց ժառանգության բանակցություններն այլ ուժերի հետ, հայտնի կդառնա մի քանի օր անց։